Կան մարդիկ, որոնց կարելի է փակել բանտում, բայց անհնար է կոտրել նրանց կամքը։ Վարդան Ղուկասյանն անցել է ճնշումների, մեկուսացման, ծանր փորձությունների միջով, բայց չի ծնկել, չի լռել և չի հրաժարվել իր պայքարից։ Այսօր 100 հազարավոր մարդիկ նրա մեջ տեսնում են ոչ միայն քաղաքական գործչի, այլ մարդու, ով պատրաստ է պայքարել Հայաստանի համար։ Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ վերադարձնելու ենք հայությունից հարկադրաբար խլված արժանապատվությունը, վերածնելու ենք ազգային ոգին և կառուցելու ենք արդար արժանապատիվ պետություն։ Ընտրությունների գնում ենք միասին, հաղթում ենք միասին։ Ընտրում ենք Դոկ կուսակցությանը, Քվեաթերթիկ համար 15։ Ողջույն Փակ TV հարգելի հետևորդներ, այսօրվա իմ հյուրն է Ռոլանդ Պողոսյանը, Դոկ կուսակցության падգամավորի թեկնածու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության հատուկ նշանակության գումարտակի զին ոստիկան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Նախ առաջի և գլխավոր հարցը, ներկայացրեք ձեր աշխատանքային կարիերան, որտեղ եք աշխատել կամ ծառայել, որ թվականից և ինչ պաշտոններ եք զբաղեցրել։ Ծառայել եմ 2003-ից 2005 թվականները ՀՀՊՆ-ՌՈ համակարգում տարբեր տեղեր, այնուհետև անցել եմ աշխատանքի նույն համակարգի հատուկ նշանակության գումարտակում որպես զինվորական ոստիկան։ Շատ լավ, Վարդան Ղուկասյանը ևս ծառայել է ռազմական ոստիկանությունում, ճանաչում եք արդյոք նրան և եթե ճանաչում եք, ապա երբանից եք ճանաչում։ Վարդան Ղուկասյանի հետ ծանոթացել ենք 2004 թվականից և մեր շփումը ոչ միայն աշխատանքային, այլև անձնական շարունակվել է մինչ այս պահը արդեն մոտ 22 տարի։ Հենց դրա համար է, որ դուք ընտրել եք Դոկ կուսակցությունը։ Այո, միանշանակ, որովհետև այս ճանապարհը անցնելուց միմիայն դա կարող էր լինել այն մարդը, ում ես կվստահեի և այդ մարդը Վարդան Ղուկասյանն է։ Ուրիշ ոչ մի պարագայում այս ճանապարհը իմ համար անցանելի չէր, այսինքն ես ուղղակի չէի մտնի նման խաղի մեջ։ Պարոն Պողոսյան, կխնդրեի 22 տարի է նշեցիք, որ Վարդան Ղուկասյանին ճանաչում եք։ Կարող եք Վարդան Ղուկասյանին ներկայացնել որպես մարդ, որպես սպա և որպես ծառայեկից։ Որպես մարդ միանշանակ առաջին և մեծ իր հատկանիշը դա արդար լինելն է, արդարամտությունը, որպես սպա մաքսիմալ և գերագույն աստիճանի կարգապահ և կարգապահություն քարոզող և որպես ծառայեկից շատ կայուն մարդ, ում վրա կարելի է հենվել, մարդ, ով երբեք քեզ մենակ չի թողնի։ Ինչպես էր ռազմական ոստիկանությունը վերաբերում Վարդան Ղուկասյանի կատարած աշխատանքներին։ Շատ լավ, որովհետև այն արդյունավետությունը, որը ինքը ցուցաբերել է իր աշխատանքային տարիների ընթացքում, նույնիսկ 50%-ով ոչ մեկի կողմից այդ շեմը չի հատվել։ Իսկ օրինակներ կարող եք բերել այդ Օրինակները շատ են, նույն մեր օլիգարխիկ սիստեմի, ասենք, մարդկանց զավակների, նրանց բարեկամների, զավակների եւ այլն այդ բերման ենթարկելու, ոչինչ հաշվի չառնելու այդ փաստերը դրանք հարյուրավոր են եւ բազմիցս խոսվել են իր կողմից, այդ մասին, դրա մասին բոլորը գիտեն։
Այդ տարիներին ռազմական ոստիկանության պետը եղել է Վլադիմիր Գասպարյանը։ Ինչպես էր ծառայության տարիներին Վլադիմիր Գասպարյանի գնահատականը Վարդան Ղուկասյանի մասին եւ նաեւ նրա վերաբերմունքը Վարդան Ղուկասյանի նկատմամբ։ Ինչպես նաեւ այլ բարձրաստիճան սպաների վերաբերմունքը եւ գնահատականը Վարդան Ղուկասյանի նկատմամբ։ Եթե իհարկե տեսել եք եւ գիտեք, կարող եք Բոլորի գնահատականը միանշանակ եղել է բարձր, բայց դա չի բարձրաձայնվել, բացառությամբ Վլադիմիր Գասպարյանի կողմից, դեռ այն ժամանակ իրանք ունեին շատ լավ ջերմ հարաբերություններ, Վարդան Ղուկասյանը շատ գնահատված աշխատող եւ գործընկեր ա եղել, դրա մասին ոչ մեկ ոնց որ ասում են չեն վախեցել, խոսան բարձրաձայնեն Գասպարյանի մակարդակում, այսպես ասած, այդ սև կատուն արդեն հետագայում երբ որ անցավ, ոնց որ ասում են իրանց միջև, դրանից հետո նոր ամբողջը փլվեց։ Այդ ամբողջ ընթացքում ծառայության բոլորը շատ զգուշավոր կերպով, շատ ոնց որ ասում են թաքուն եւ ծածուկ միշտ խոսացել են իր կատարյալ ռազմական ոստիկան լինելու մասին։ Իսկ վախենում էին Վարդան Ղուկասյանից, թե հարգում էին նրան։ Վախը առաջացնում էր հարգանք։ Եթե չվախենաս, չես հարգի, միանշանակ վախենում էին եւ փորձում էին այնպես անել, որ իրենց ճանապարհները մեկ ուղով չգնան։ Կան մարդիկ, որոնց կարելի է փակել բանտում, բայց անհնար է կոտրել նրանց կամքը։ Վարդան Ղուկասյանն անցել է ճնշումների, մեկուսացման, ծանր փորձությունների միջով, բայց չի ծնկել, չի լռել եւ չի հրաժարվել իր պայքարից։ Այսօր 100 հազարավոր մարդիկ նրա մեջ տեսնում են ոչ միայն քաղաքական գործի, այլ մարդու, ով պատրաստ է պայքարել Հայաստանի համար։ Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ վերադարձնելու ենք հայությունից հարկադրաբար խլված արժանապատվությունը, վերածնելու ենք ազգային ոգին եւ կառուցելու ենք արդար արժանապատիվ պետություն։ Ընտրությունների գնում ենք միասին, հաղթում ենք միասին։ Ընտրում ենք Դոկ Կուսակցությանը, Քվեաթերթիկ համար 15։ Ինչպես է ընդունում Վարդան Ղուկասյանին զորքը, նա ծառայության բերումով շփվել է շատ մարդկանց հետ, եղել է տարբեր զորամասերում։ Զորքը ընդունել է շատ լավ, եթե անկեղծ լինեմ ասեմ, որովհետև իր ներկայությունը միշտ բերել է կարգապահության ամենաբարձր մակարդակին, իսկ կարգապահության ամենաբարձր մակարդակը ծնել է մաքրություն, սննդի առումով գերազանց որակ եւ մատուցում, դրա համար զորքը միշտ շատ դրական, ոնց որ ասում են, լիցքերով ընդունել եւ ճանապարհել է Վարդան Ղուկասյանին։ Միջև իր այցը եւ հետո տարբերությունը ուղղակի անհամեմատելի եւ ուղղակի խոսքերը ուղղակի ավելորդ են խոսել Իրանից հետո եւ առաջ ինչպիսի արդյունքներ են եղել կարգապահական առումով զորամասերում, բաժիններում տարբեր, որտեղ որ ինքը աշխատանքային իր այդ ոտքը ոնց որ ասում են դրել է։ Այսինքն Վարդան Ղուկասյանը որտեղ որ այցելում էր, փոփոխություններ էր լինում նրանից հետո, հա։ Մինչ այդ արդեն անուն ազգանունը լսելուց ամեն ոք, ոնց որ ասում են, աշխատում էր իր մաքսիմալ 100 եւ 101%-ի շեմը հատած։ Պարոն Պողոսյան, առասպելներ են պտտվում, որ երբ որ նա գնում էր որևէ զորամաս ստուգումներ իրականացնելու, պետից միջև այլ բարձրաստիճան սպաներ ներկա էին գտնվում եւ դիմավորում էին նրան։ Նաեւ խոսում են այն մասին, որ Վարդան Ղուկասյանը դուք ավելի լավ տեղյակ կլինեք, հա, ասում են, որ գիշերով գնում էր զորամասեր, այցելում էր, նաև մտնում էր հայ զինվորների նջասենյակ, ստուգում էր նրանց հիգիենիկ պարագաները, միջև անկողնային պարագաները եւ եթե մի բան, այսպես ասած, իր տեղը տեղին չէր լինում, այստեղ արդեն դուք պետք է ասեք ինչ էր լինում։ Այստեղ արդեն լինում էր այն, ինչ միշտ լինում էր, ժամպատարակ գոյություն չուներ,
մեկ զանգով բերման էր ենթարկվում թիկունքի պետը, բոլոր պատասխանատուները, թե այդ պահին ինչ ոնց խախտում էր, ոնց որ արձանագրվում եւ ոնց որ ասում են, ֆիլմը այդտեղ սկսում էր։ Ինչ է տեղի ունենում։ Դե տեղի էր ունենում այն մի քիչ սենց ասելու չի, եթերային չի։ Հասկացա ես ձեզ։ Այդ տարիներին հանրության մեջ պտտվում էին բազմաթիվ լուրեր, որ ռազմական ոստիկանության ծառայակիցների կողմից տեղի էին ունենում տարբեր կոռուպցիոն ռիսկեր, անօրինական գործառույթներ։ Ինչ կասեք Վարդան Ղուկասյանի հետ այդ մասով։ Արդյոք նայել էր այդպիսի բաներ անում, թե ոչ։ Եվ ինչպես էր նա կանխում այդ ամենը։ Վարդան Ղուկասյանը երբեք զինվորի փող այսպիսի ֆրազ գոյություն ունի ժողովրդական ոնց որ ասում են, հա, մեր լեզվով ասած չի կերել երբեք ոչ մի կոռուպցիոն պայմանավորվածություն, ոչ մի սխեմայի մեջ մասնիկ չի կազմել մի քիչ հիմա որ զրուցեմ, այսինքն այդ թեմայով դեպի անձնական կգնամ, դրա համար զերծ եմ մնում խոսելուց, մենակ մի բան կարող եմ ասել, որ Վարդան Ղուկասյանը բացառապես սնվել է իր արդար քրտինքի պետության կողմից վարձատրվող աշխատավարձի միմիայն աշխատավարձով։ Այսինքն, եթե այդ տարիներին նա զերծ է մնացել այդպիսի գործողություններից, հիմա կարող է ժողովուրդը հանգիստ վստահել Վարդան Ղուկասյանին, որ նա ինչ ասում է, այդպես էլ անելու է եւ նա երբեք ժողովրդի գրպանը չի մտնելու։ Միանշանակ, որովհետեւ դա իր համար ինչ որ մի շատ անհատելի կարմիր գիծ է, այո, անհատելի կարմիր գիծ է, որը երբեք, այսինքն այսպես է, վաճառել ինքը իրեն, իսկ ինքը իրեն երբեք չի վաճառի իր սկզբունքներին դեմ չի գնա եւ չի դավաճանի իր այս երկար տարիների վաստակած այդ անունը, որ ինքը ունի, Վարդան Ղուկասյան։ Վարդան Ղուկասյանը իր ծառայության տարիներին ոստիկանության ծառայության բերումով նա շատ հաճախ որոշակի կոնֆլիկտներ է ունեցել բարձրաստիճան գեներալների հետ, մասնավորապես գեներալ Մանվել Գրիգորյանը, Հայկազ Բաղմանյանը, ինչպես նաև Սերյան Սարոյանը։ Դուք ինչ կարող եք ասել դրա հետ կապված։ Արդյոք ռազմական ոստիկանության սպա Վարդան Ղուկասյանը կարող էր խնդիրներ սարքել ծառայության այդ անօրինությունների հետ տվյալ անձանց հետ կապված։ Միանշանակ այո, եւ բոլորը փորձում էին խույս տալ ուղակի բառեզբուն իմաստով իր հետ այդ արճակատմանը եւ միանգամից զանգեր համապատասխան կաբինետներ եւ որոշակի ոչ 100%-անոց, բայց ինչ որ գործողությունների կանխում գնում էր, դե բնական է վերադասի հետ հարաբերություններ եւ այդպես դա կարող եմ միանշանակ ասել, որ 100%-ով խուսափում էին իր հետ որևէ հարցում ունենալ արճակատում, որովհետեւ ինքը մի լավ բնավորության գիծ ունի փորելու, իսկ ինչքան խորը փորում ես, իսկ այդ ձեր նշած մարդկանց պարագայում շատ խորը փորել նույնիսկ հարկավոր չէր լինի եւ այդպես։ Դուք Վարդան Ղուկասյանին ներկայացնում եք միայն դրական ֆոնի վրա։ Արդյոք Վարդան Ղուկասյանը թերություններ չուներ, որովհետև անթերի մարդիկ չկան։ Եթե թերություններ ունեն, կխնդրեմ շատ անկեղծ լինեք եւ մեր ժողովրդին ներկայացնեք նաեւ Վարդան Ղուկասյանի թերությունները, բնավորության գծով թերությունները։ Կնշեմ միայն մի բան, մի մեծ առավելություն կա, ոնց որ համառությունը, հա, դա բայց ոնց որ ասում են կոպեկի հակառակ կողմը, դա որպես թերություն կարելի է դիտարկել։ Բայց դա նաև շատ մարդկանց մոտ համառությունը դրական ֆոնի վրա է նաև։ Այո, դա մոտավորապես մինչև մի 90% իր ապարագայում դրական ֆոնի վրա է, ոնց որ արտահայտվում, բայց մի փոքր այդ կոմպրոմիսի չգալու
Այ որպես եթե կարելի է թերություն համարել, միայն դա կնշեմ, որը մեծամասամբ բերել է իրեն բազում նվաճումների եւ հաջողությունների։ Բայց բերեք ռեալ նայենք, հա, այս ամեն ինչին։ Եթե Վարդան Ղուկասյանը որևէ մեկի հետ գնար կոմպրոմիսի, երևի թե այսօր նա հանրության կողմից այդ վստահությունը եւ սերը չէր վայելի։ Համաձայն չեք։ Համաձայն եմ, բայց ես հատուկ շեշտեցի, որ այդ մի փոքրիկ 10%-ը, մի փոքրիկ, որը միշտ կարելի է մանյովրել, բայց դա իր ապարագայում ոնց որ ինքն էլ էր ոնց որ բացառումը, եթե այդ կողմից նայենք որպես թերություն, այսինքն չկան բանակցություններ։ Պատկերացնում եք։ Վարդան Ղուկասյանի այոն այո էր եւ ոչը ոչ էր, չէր կարող ոչ մի տիպի փոխվել։ Ոչ։ Շատ լավ։ Երկար տարիներ համատեղ ծառայել եք եւ լավ գիտեք եւ նրա պոտենցիալը եւ Վարդան Ղուկասյանի հնարավորությունները եւ նրա ինչպես ձեր կուսակից ընկերներն են ասում, Վարդան Ղուկասյանը շատ պայքարող տեսակ է։ Եթե Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ դոկ կուսակցությունը գնում է ազգային ժողովի ընտրությունների, որից հետո եթե ինչպես ձեր թիմակիցներն են ասում, եթե մեծամասնության ձայն հավաքի, ապա ձեր վարչապետի թեկնածուն կլինի Վարդան Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ որպես վարչապետ։ Ձեր կարծիքով ինչպիսի արդյունքի կարող է հասնել դոկ կուսակցությունը։ Արդյոք կարող է այն մեծամասնության ձայնը հավաքել, որպեսզի կարողանան Ամերիկայի բանտից Վարդան Ղուկասյանին բերել Հայաստան եւ որպես վարչապետ իհարկե։ Հույս ունենանք, վստահ լինենք, մի քիչ էլ աղոթենք, որպես քրիստոնյա ազգ, այո, միանշանակ, որովհետեւ այն մասշտաբի աշխատանքները, որը կատարվել է Վարդան Ղուկասյանի կողմից լինելով օվկիանոսից այն կողմ ընդամենը հեռախոսազանգերի միջոցով, դա արդեն ցուցիչ է մարդկանց համար, որ իրենք կարողանան պատկերացնել, եթե ընդամենը մեկ հեռախոսազանգը լուծում է բազմա հարյուրավոր ոնց որ, հա, ասենք խնդիրներ, այո, դուք պատկերացնում եք ֆիզիկապես մարդու ներկայությունը ինչ հեղափոխություն կարող է անել առհասարակ յուրաքանչյուր ոլորտում առանց բացառության։ Պարոն Պողոսյան, բայց այս տեսակետն էլ հա դիտարկենք։ Նայեք, ընտրությունների մասնակցում է 19 քաղաքական ուժ եւ 18 քաղաքական ուժերի վարչապետի թեկնածուները իրենց հետ են եւ իրենց հետ մասնակցում են այդ ամբողջ քարոզարշավին։ Այստեղ կարծես թե անհավասար պայմաններ են գնում։ Ձեր դոկ կուսակցության վարչապետի թեկնածու Վարդան Ղուկասյանը այստեղ չէ եւ ձեր հետ այդ քարոզարշավներին չի մասնակցում։ Իսկ մնացածներին է իրենց հետ է եւ մասնակցում է։ Սա որևէ կերպ կարող է խանգարել, որ Վարդան Ղուկասյանի ձայները կարող են այսպես ասած այս ու այն կողմ գնալ, թե ոչ։ Ես վստահ եմ, որ ոչ, որովհետև այն էլեկտորատը, այն ընտրազանգվածը մարդկանց, որոնք վստահում են եւ պետք է իրենց ձայնը տան Վարդան Ղուկասյանին, դրանք ոչ մեկին չեն պատկանում, որովհետև սկզբունքները, մոտեցումները, այսինքն նա ոնց ասեմ, sense ինչ որ շրջադարձային ինչ որ sense 360 աստիճանի տարբեր մտածելակերպերով եւ շատ ուրիշ մոտեցումներով մարդը ես չեմ տեսել ոչ մի թեկնածու, ով Վարդան Ղուկասյանի պես կտրուկ եւ հստակ գիտի ճանապարհային քարտեզը, թե ուր պետքա գնա եւ ինչ նպատակով։ Բոլորը հիմա դուրս են գալի եւ ստանդարտ խոսքերով հազար ներողություն բորձուրի մակարդակի բորձուրը կփոխենք թոշակը եւ այլն այդ գաղափարախոսության եթե լիներ Վարդան Ղուկասյանը օվկիանոսից այն կողմ լինելով հավատացեք չէր կարող երբեք հասնել նման վստահության մակարդակի։ Իսկ ձեր կարծիքով շատերը մտածում են, որ Վարդան Ղուկասյանը իր թեկնածությունը չի դրել։ Ասում են կամ Վարդան Ղուկասյանը չկա,
կամ դա հին ձայնագրություններ են, որոնք որ տեղադրվում են, կամ ասում են, որ նա կապի դուրս չի գալիս, կամ ասում են, որ ոչ, Վարդան Ղուկասյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու, որովհետև ԿՀ-ն ջնջել է նրա անունը, այս առումով ինչ կասեք։ Ձայնագրությունները չեն կարող լինել հին, որովհետև օրվա նորությունների հետ նա քայլում է եւ այս կամ այն կուսակցության լիդերին եւ ոչ միայն անդրադառնալուց խոսում է օրվա նորությունների մասին, հակադարձում եւ կարծիքներ է հայտնում։ Դա մեկ։ Եթե հունիսի 7-ից հետո դոկ կուսակցությունը վերցնի այսպես ասած միանձնա կառավարումը, այսինքն ձայների մեծամասնություն ստանա, ժողովրդի քվե վստահություն ազգային ժողովում, այդ ժամանակ արդեն կլինի այն ինչ կլինի, այսինքն իշխող ուժը ինքը կորոշի ինչպես այդ ամենը կազմակերպել եւ իհարկե Լևոն Բաղդասարյանի ջանքերի եւ գիտելիքների շնորհիվ Վարդան Ղուկասյանին բերել եւ կարգել ՀՀ վարչապետ։ Այսինքն ձեր որոշումը անփոփոխ է, հա, հանրությանը եւս մեկ անգամ ասենք, որ դոկ կուսակցության վարչապետի թեկնածուն միայն ու միայն Վարդան Ղուկասյանն է։ Այլ մարդ նույնիսկ չի էլ քննարկվել։ Եվ ամփոփելով մեր այս հարցազրույցը, ձեր վերջի խոսքը կոչը ժողովրդին։ Իմ վերջին խոսքը եւ կոչը այս ելույթի իհարկե ընթացքում վստահեք Վարդան Ղուկասյանին, ինչպես միշտ նա նույն մարդն է, ոչինչ չի փոխվել ոչ իր ցանկություններում, ոչ ձգտումներում, ինքը այս պահին գտնվում է շատ դաժան պայմաններում, շատ մի դաժան վայրում, այսպես ասած կալանքի տակ եւ ինչպես միշտ ասել եմ, սա բոլորիս կալանքն է, ինքը բոլորիս փոխարեն է այդ տանջանքների մեջով անցնում եւ մեր վստահության քվեի շնորհիվ հուսանք, որ մեր կուսակցության լիդերին, այո, կազատենք այդ դաժան եւ տանջալի ծորերից։ Այդքան։ Դուք որ համարն եք 4-րդ։ Պատգամավորի թեկնածու որպես 4-րդ, իսկ դոկ կուսակցությունը որ համարն է։ Դոկ կուսակցությունը 15 համարն է։ Այսինքն ժողովուրդը եթե ուզենա ընտրի Վարդան Ղուկասյանին, պետք է ընտրի 15 համար, այո։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Ռոլանդ Պողոսյանը, Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցության պատգամավորի թեկնածու։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել Փակ TV ալիքին։ Կան մարդիկ, որոնց կարելի է փակել բանտում, բայց անհնար է կոտրել նրանց կամքը։ Վարդան Ղուկասյանն անցել է ճնշումների, մեկուսացման, ծանր փորձությունների միջով, բայց չի ծնկել, չի լռել եւ չի հրաժարվել իր պայքարից։ Այսօր 100,000-ավոր մարդիկ նրա մեջ տեսնում են ոչ միայն քաղաքական գործի, այլ մարդու, ով պատրաստ է պայքարել Հայաստանի համար։ Վարդան Ղուկասյանի առաջնորդությամբ վերադարձնելու ենք հայությունից հարկադրաբար խլված արժանապատվությունը, վերածնելու ենք ազգային ոգին եւ կառուցելու ենք արդար արժանապատիվ պետություն։ Ընտրությունների գնում ենք միասին, հաղթում ենք միասին։ Ընտրում ենք դոկ կուսակցությանը, թվյաթերթիկ համար 15։